Քվեարկությունը սկսվելուն պես հանրաքվեի 3 տասնյակից ավելի տեղամասերում խնդիրներ են առաջացրել տեղական դիտորդական առաքելություն իրականացնող անձինք։ 30-րդ ընտրատարածքային հանձնաժողովի նախագահն ասում է, որ խնդիրներն առաքարտվել են, բայց լավ կլիներ, որ տեղական դիտորդները ընտրական օրենսգիրքը ուսումնասիրեին, նոր մուտք գործեին տեղամաս։ Դիտորդների հետ կապված, որոնք ցանկանում էին քաղվածքներ կատարել ընտրողների ցուցակներից, որը օրենքով խստորեն արգելվում է, հարթեցինք ամեն ինչ, հիմա իր հունով ամեն ինչ ընթանում է։ Լոռու մարզում գործող հանրաքվեի 221 տեղամասերում ըստ պատասխանատուների էական խնդիրներ չեն եղել, որոշ տեղամասերում հանձնաժողովի ներկայացուցիչներն են ուշացել աշխատանքից։ 1622 հոգեի ցուցակով առաջը մասնակցել են 13 հոգի, հիմա ներկա պահին երկու դիտորդական կազմակերպությունից ներկայացուցիչներ ունենք, երկու վստահված անձ կա, ընտրությունները ինձ թվում է նորմալ անցնելու առանց էքսեսների։ Լոռու մարզում գործող հանրաքվեի 4 ընտրատարածքների ղեկավարները ժամի հետ զրույցում նշեցին, որ առայժմ քաղաքացիների պասիվություն է նկատվում, քանի որ օրենքն օրեբացվում։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, ժամը լրատվական։